The Insider-ի ամենաուղեղ պնդումներից մեկը Ալեքսեյ Միշլևկինի մասին է։ Պաշտոնապես նա Ռուսաստանի առևտրային ներկայացուցիչն է Հայաստանում, բայց The Insider-ը գրում է, որ իրականում նա ՍՎՌ-ի ռեզիդենտն է Երևանում։ Նրա անունը չկա ՌԴԴ դեսպանատան կայքում, բայց կա Հայաստանի ԱԳՆ դիվանագիտական ցուցակում։ Հոդվածի համաձայն, Միշլևկինը ավարտել է ՍՎՌ ակադեմիան, հետո ծառայել է Յասենևոյում, այն կառույցում, որը պատրաստում էր անօրինական հետախույզներ Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի համար։ Ընտանիքը ապրել է ՍՎՌ-ի պատվերով կառուցված շենքում Վիլնյուսկայա փողոցում, հետո տեղափոխվել Կոմունարկա, իսկ 2020-ին Միշլևկինը ժամանել է Երևան։ The Insider-ը գրում է, որ Փաշինյանը ռուսական հետախուզության համար ստացել է օպերատիվ մականուն Բորոդա։ Հոդվածում նաև նշվում է, որ նրա շրջապատի դեմ ակտիվորեն հավաքվել է կոմպրոմատ։ Եթե պաշտոնական առևտրային ներկայացուցիչը, ըստ հետաքննության, իրականում հետախուզական ռեզիդենտ է, ապա սա արդեն դիվանագիտություն չէ։ Սա օպերատիվ աշխատանք է Հայաստանի ներքաղաքական դաշտում։